Մեր օրերում գույքարկի վճարման վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելը նախ եւ առաջ հնարավորություն կտա քաղաքացիներին պարզել, թե երբ են վերջիններս կարող կատարել գույքարկի հետ կապված բոլոր վճարումները։ Կազմակերպությունները գույքարկի հաշվարկված գումարները գույքարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 13-րդ հոդվածի 3-րդ մասով սահմանված կարգով համապատասխան բյուջե են վճարում յուրաքանչյուր կիսամյակ, մինչև տվյալ կիսամյակին հաջորդող ամսվա 20-ը ներառյալ։ Ֆիզիկական անձին գույքարկի տարեկան գումարը տվյալ օրենքով սահմանված կարգով համապատասխան բյուջե են վճարում, մինչև հաշվետու տարվա դեկտեմբեր Մերի մեկը ներառյալ բացառությամբ 4 մասով սահմանված դեպքի։ Իսկ այժմ ծանոթանանք, թե ինչպես են կատարվում գույքարկի հետ կապված բոլոր վճարումները։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով եւ համամասնությամբ գույքարկի գումարը վճարվում է։ Համայնքի վարչական տարածքում գտնվող շինությունների համար հարկվող օբյեկտի գտնվելու վայրի համայնքի բյուջե, իսկ համայնքների վարչական տարածքներից դուրս գտնվող շինությունների համար Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Հարկվող օբյեկտ համարվող փոխադրամիջոցի համար գույքարկ վճարող կազմակերպության գտնվելու հաշվառման վայրի համայնքի բյուջե։ Փոխադրամիջոցի սեփականատեր համարվող ֆիզիկական անձը գույքարկը վճարում է իր հաշվառման գրանցման վայրի համայնքի բյուջե։ Նշված հաշվառման գրանցման բացակայության դեպքում գույքարկի գումարը վճարում է իր հիմնական բնակության վայրի համայնքի բյուջե։ Եթե ֆիզիկական անձի հիմնական բնակության վայրը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս է, ապա գույքարկի գումարը վճարվում է փոխադրամիջոցի հիմնական գտնվելու վայրի համայնքի բյուջե։ Հաշվառող մարմնի կողմից փոխադրամիջոցների գծով հարկային պարտավորություններ չունենալու վերաբերյալ տեղեկատվության տրամադրման կարգը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։